Գյորջյան Կասկադ 60 ամիս փուլային վճարում բազմաթիվ առավելություններ։ Այժմ կխոսի անտիֆեյքեմի խմբագիր Աստաբան Աստիկ Մարտիրոսյանը։ Ինչպես արդեն նշեցինք, այսօր գտնվում ենք ԵՄ պատվիրակության դիմաց, որպեսզի դեսպան Վասիլիս Մարակոսին ներկայացնենք բոլոր այն ապօրինությունները, որոնք տեղի են ունենում Հայաստանի Հանրապետությունում սկսած նոյեմբերի 13-ից։ Նոյեմբերի 13-ին կալանավորվել են անտիֆեյք-ԵՄ երկու մեդիա դեմքերը, Նարեկ Սամսոնյանն ու Վազգեն Սաղաթելյանը, միայն այն բանի համար, որ Հայաստանի Հանրապետության երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի հետ փոդքասթից հետո իշխանական վայրահաչոցին եւ ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի վիրավորանքներին պատասխանել են համապատասխան, իսկ որոշ դեպքերում նաեւ ոչ խիստ ոչ համարժեք ձևով։ Հայաստանի Հանրապետության իրավապահ մարմինները նոյեմբերի 13-ին ներխուժել են անտիֆեյք-ԵՄ խմբագրություն, Նարեկ Սամսոնյանի եւ Վազգեն Սաղաթելյանի բնակարաններ, խուզարկություններ են իրականացրել, որից հետո ձեռքերը ոլորելով բանտարկել են Նարեկ Սամսոնյանին ու Վազգեն Սաղաթելյանին եւ արտադրել անտիֆեյք-ԵՄ ողջ տեխնիկան։ Միկրոֆոններ, շտատիվներ, տեսախցիկներ, այնպիսի բարականեր, որոնց մեջ որևէ էական հանգամանք չէր կարող հայտնաբերվել քրեական գործի շինծ ու քրեական գործի հանգամանքները բացահայտելու համար։ Արդեն 23 օր Նարեկ Սամսոնյանն ու Վազգեն Սաղաթելյանն ապօրինի կալանքի տակ են։ Իսկ անտիֆեյք-ԵՄ տեխնիկան վերադարձրել է ընդամենը 3 տեխնիկայի մի մասը, որի մասին մենք այսօր հանդես կգանք համապատասխան հայտարարությամբ։ Մենք այսօր այստեղ ենք, որպեսզի ԵՄ դեսպան Վասիլիս Մարակոսին հանձնենք Թաղվանտարկյան Նարեկ Սամսոնյանի կնոջ Լուսինե Առաքելյանի ինվերսը, որը հրապարակվել է օրեր առաջ եւ որի առնչությամբ որևէ արձագանք առայսօր չի հնչել։ Մենք այստեղ ենք, որպեսզի արձառն հանձնենք մեր նամակը եւ այս կամարակը, որի վրա տեղադրված է համապատասխան տեսանյութը, որպեսզի դեսպանն անձամբ իր աչքերով նայի եւ կարդա եւ տեսնի, թե ինչեր են տեղի ունենում Հայաստանի Հանրապետությունում, եթե իհարկե առայս պահը տեղեկացված չեն։ Մենք եղել ենք նաեւ Հայաստանում ԱՄՆ դեսպանության դիմաց եւ նույն գործողությունն իրականացրել ենք այնտեղ, ասեմ, որ ցավոք մինչ այս պահը որևէ արձագանք չենք ստացել ԱՄՆ դեսպանի կողմից։ Ակնկալում ենք, որ Հայաստանի Հանրապետությունում ԵՄ պատվիրակության ղեկավարը Վասիլիս Մարակոսը կամ հանդիպում կկազմակերպի մեզ հետ, որպեսզի մենք անձամբ ներկայացնենք բոլոր ապօրինությունները, որոնք տեղի են ունենում Հայաստանում, կամ հրապարակային արձագանք ունենա։ Իսկ եթե հրապարակային արձագանք չի ցանկանում անել, կարող է հանդիպումը տեղի ունենալ օգտորացած ձևաչափով, որի ընթացքում մենք մեր բոլոր մտահոգությունները կներկայացնենք, ինչպես Հայաստանում տեղի ունեցող բոլոր քաղաքական ապօրինի գործընթացների, այնպես էլ մեր խմբագրության եւ Նարեկ Սամսոնյանի ու Վազգեն Սաղաթելյանի դեմ կատարվողի մասին։ Մենք նաեւ դեսպանին արձերը կհանձնենք անտիֆեյք-ԵՄ խմբագրության նամակը, որտեղ մանրամասն դետալային նկարագրված են նոյեմբերի 13-ից տեղի ունեցող բոլոր ապօրինի գործընթացները։ Քիչ անց մենք կմոտենանք եւ կհանձնենք մեր նամակները եւ Դավիթը հիմա կամփոփի ակցիա։ Շնորհակալություն։